որ նայում եմ մեր ընդդիմությանը, ընդդիմությունը ինչ ուզեցել է փրկել, այդ չի փրկվել։ Չեմ քննադատում, այսինքն չեմ ուզում ասել, որ իրենք են օգնել կործանմանը, բայց այդ մարդիկ ոնց որ ձևը չգիտեն։ Հիմա ոնց որ եկեղեցին ավելի մեծ տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի մեծ պատմություն ունի, փորձառություն ունի, գուցե եկեղեցին ինքը հասկանա, որ ուղղակի չպետք է հանձնվել, այսինքն կաթողիկոսը, վեհափառը, երեկ Արգիշտի Կիվիրյանն էի լսում, հետաքրքիր միտք ասաց, որ կաթողիկոսը եթե ուղղակի ոչինչ չանի, Էջմիածնում նստի մի ծառի տակ ու հանգիստ հետևի ինչ ա տեղի ունենում, միևնույնն է իրենք ձևը չունեն նրան հեռացնելու։ Դու էլ քո խոսքում ասացիր, չէ, որ ասենք հրաժարականի ինստիտուտ կա, Հրաժարվել հրաժարական չէ, հրաժարական պարտադրելու, այսինքն հեռացնելու։ Դե յուրե ոչ, բայց դե ֆակտո, եթե այսինքն ճնշումը մեծանա, եթե եպիսկոպոսաց դասի մեծ մասը այն կողմ գնա եւ կան ասեն, որ եկեղեցու սիրույն համար ի սեր հայաստանյաց առաքելական եկեղեցու պիտի հրաժարվես, դե ի վերջո տեխնիկապես ստացվում է, որ մարդը ինքնակամ հրաժարվեց, բայց այդ քաղաքական բանի պես է, քաղաքական ինստիտուտների պես։